Հարցս իրականում էլի վարչապետին եմ ուղղելու, բայց եթե մեկ ուրիշ կառավարության անդամ արձագանքի խնդիր չեմ տեսնում։ Հարգելի գործընկերներ, անցյալ տարի ցավոք սրտի մենք մի մեծ տեխնացին աղետ ունեցանք, Սուրմալուի առևտրիտան հայտնի պայթյունը, որ 11 քաղաքացիների կյանք խլեց, եւ ես ուզում եմ մի հարցի մասին խոսել, որը իհարկե հիմա գիտեմ, որ գտնվում է մեր գործընկերների ուշադրության կենտրոնում, որտեղ մենք քննարկում ենք ունեցած քաղաքաշինական եւ հակահրդեհային տեսչության հետ, բայց այն ինքը այնքան մեծ է, որ կուզեմ այստեղ էլ խոսենք։ Տեսեք, 90-ականներից մենք ժառանգել ենք բենզալցակայանների մի ցանց, որոնց մեծ մասը հակասում է քաղաքաշինական եւ հակահրդեհային նորմերին, հատկապես դրանց մոտ գտնվող բնակելի եւ այլ շինություններից։ Եվ մինչ օրս այդ հարցը ոչ մի կերպ մենք չենք կարողացել համակարգային լուծել։ Միգուցե 1-2 եւ ես գիտեմ, որ տեսչությունը հիմա դրանով զբաղվում է, լուծվում են, բայց ամեն դեպքում մենք ունենք տեսանելի բազմաթիվ դեպքեր, որ ամեն օր ենք տեսնում։ Օրինակ Մխիթար Հերացի փողոցի վրա, երբ որ 5 մետր բնակելի շենքից կա բենզալցակայան, Մաշտոցի Պուրակում, Ֆրիկի փողոցում, այստեղ մեզ մոտիկ, որոնց աստված մի արած է, եթե որևէ բան տեղի ունենա, մենք էլի կրկին մեծ աղետներ ենք ունենալու։ Ես ուզում եմ հասկանալ, մենք կարողանալու ենք այդ հարցը հնարավորինս արագ լուծել, նաև հաշվի առնելով, որ դա փաստացի մի անախրոնիզմ է, որ ամեն քայլափոխի կա բենզալցակայան, երբ որ այցելում ես որևէ այլ երկիր, այնց հատուկ պետքա փնտրես, գտնես հիմնականում քաղաքից դուրս գտնվող բենզալցակայաններ, որոնք շատ հեռու են բնակավայրերից։ Կուզեմ լսեմ կամ վարչապետի, կամ մեր գործընկերներից որևէ մեկի արձագանքը։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան հարցի համար։ Իրականում այո, 90-ականներից ժառանգել ենք բենզալցակայաններ, 2000-ականներից ժառանգել ենք ձեր ասացին ճշգրիտ համապատասխանող գազալցակայաններ, 80-ականներից ժառանգել ենք այն շենքերը, որոնց մասին պարոն Սուքիասյանը հարցրեց, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ մենք ամեն օր ընտրանքի եւ ընտրության առաջ ենք, որովհետեւ օրինակ, եթե պարզվի, նախ միանշանակ է, որ մենք պետք է ունենանք ստանդարտներ եւ առաջնորդվենք այդ ստանդարտներով, սկսած անվտանգության, որակի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Բայց մենք ամեն օր ընտրության առաջ ենք, եթե մենք այսօր դնենք ստանդարտ եւ ասենք, որ ուժի մեջ ամտնում, ենթադրենք այսօր վայնց կամ վաղվայնց կամ նույնիսկ ապրիլի 1-ից կամ մայիսի 5-ից, եւ այդ ստանդարտը կիրառենք, կպարզվի, որ մեր երկրի տնտեսության 30-40%-ը փակում ենք ուղղակի բառից բուն իմաստով։ Մենք ունենք ժառանգած տոնավաճառներ, որտեղ հակահրդեհային կանոնները քրոնիկ չեն պահպանվում, եւ այլն, եւ այդպես շառունակ։ Մեր մոտեցումը ո՞րն է։ Ա, նախ սահմանել խելամիտ ստանդարտներ, եւ երկրորդը խելամիտ ժամկետներով եւ ժամանակացույցով այդ ստանդարտները կիրառել։ Եվ պիտի ասեմ նաեւ, որ դուք ասում եք, մենք գնում ենք տարբեր երկրներ եւ տեսնում ենք, որ չկան նման իրավիճակներ, բայց կան շատ մեծ քաղաքներ, որտեղ եւ կան նման իրավիճակներ, եւ խնդիրը հետեւյալն է, որովհետեւ կա երկու մոտեցում, որը մեկը մյուսին չի բացառում։ Մեկը քաղաքաշինական ստանդարտն է, այսինքն թե ինչքան ինչ-ինչից ինչքան պետք է հեռու լինի։ Մեկը ներքին անվտանգային ստանդարտն է, թե դու այդ անվտանգությունը ինչպես ես ապահովում եւ պահպանում, որպեսզի դրանք աղետների չվերածվեն։ Որովհետեւ մեծ հաշվով ցանկացած բնակելի շենք ինքը նույն պրոբլեմն ունի, որովհետև այդ բնակելի շենքում կա ահռելի քանակությամբ պայթուցիկ բնական գազի տեսքով։ Եվ մենք պետքա, այսինքն չժխտելով քաղաքաշինական ստանդարտների անվտանգության ապահովման անհրաժեշտությունը, նաև հենց ներքին անվտանգության ապահովման ստանդարտը, որովհետև այո, բենզինը ինքը կարա պայթի, բայց բենզինը կարող է նաև չպայթի, եթե անվտանգային որոշակի ստանդարտներ ապահովված են, եւ այդ առումով կարծում եմ, որ մեր մոտ ընթանում են աշխատանքներ
իրականում դրանք քաղաքաշինական եւ ներքին ստանդարտների պահպանման մասին է, բայց ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել հարցի նկատմամբ եւս մեկ անգամ ուշադրություն հրավիրելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես համամիտ եմ այդ երկընտրանքի արկայությանը ամենօրյա եւ ոչ միայն այս ոլորտում, բայց այնուամենայնիվ շատ ցցուն օրինակներ կան, որ կարծում եմ պետք է արագ լուծվեն, եւ ես նշեցի, մենք խոսակցություն ունեցել ենք համապատասխան տեսչական մարմնի ղեկավարի հետ, նաեւ պետք է խնդրեմ, մեր գործընկերը նշեց, որ օրենսդրական փաթեթ է պատրաստվում նաեւ ձեր ասած ստանդարտները հստակեցնելու, չնայած արդեն գործող ստանդարտներ կան, որոնք շատ տեղերում ոչ մի կերպ չեն պահպանվում, հնարավորինս արագ միգուցե գա ազգային ժողով, որպեսզի այստեղ էլ քննարկենք ու ընդունենք, ու այո, բալանսավորված, բայց կյանքը առաջի տեղ դնելով գնանք առաջ։ Շատ լավ։ Հարցը ուսումնասիրության առարկա է։ Ես օրինակ անկեղծ ասեմ, 1-2 կոնկրետ իրավիճակներ եղել են, որոնք քննարկվել են, եւ այնքան ակնհայտ է եղել, որ հենց հիմա պետք է գնալ եւ տվյալ օբյեկտը փակել։ Բայց հետո պարզվել է, որ հանրապետությունում հարյուրավոր այդպիսի օբյեկտներ կան, եւ սա իր հետ բերում է բազմաթիվ հարցեր, տնտեսական, քաղաքական, բարոյական, օրենսդրական եւ իրավական, բայց որ դրանով պետք է զբաղվել, որի իմաստը ստանդարտ ոչ միայն ունենալն է, այլև կիրառելն է, այո, դա միանշանակ այդպես է, եւ դա պետք է անել, կարծում եմ, մաքսիմալ արդյունավետ մարտավարությամբ։ Ամեն դեպս ես հույս ունեմ, մենք առիթ կունենանք այդ շատ կոնկրետ դեպքերը նայել եւ տեսնել, թե իսկապես ինչքանով է անգործություն դրանց հետ կապված որևէ բան չձեռնարկել։ Շնորհակալ։